Բարև ձեզ, պարոն Ափինյան. Դուք եւս ներկա եք այսօրվա համերգին, որը նվիրված է հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին։ Ձեր տպավորություններով կկիսվեք մեզ հետ։ Մեծ սիրով, որովհետեւ պատմության փորձը մեզ ցույց է տալիս, որ մենք այն ժամանակ ենք, եթե ազգ, եթե ժողովուրդ հաջողություններ ունեցել, երբ ունեցել ենք բարեկամ, երբ ունեցել ենք դաշնակից, եւ այսօր մենք նշում ենք հանդիսավոր պայմանների մեջ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Սա շատ կարևոր փաստ է համարում, շատ կարևոր իրողություն մեր ազգային կյանքում, որովհետեւ մեր ժողովրդին պետք է ասել, որ դու մերակ չես հայ ժողով, որ դու ունես բարեկամ, որ դարերով փոխոցին է եղել, եւ ամեն անգամ բոլոր դարերը հիշեք խորհրդային միության տարիները, թե ինչպես Ռուսաստանի կողքի Հայաստանը հասավ բարձր արդյունքների մշակույթի ոլորտում, գիտության ոլորտում, հիմնվեց, բարձրացավ Հայաստանի ակադեմիան, որը աշխարհի գիտության մեջ եզակյորեն բարձր երևույթ դարձավ։ Մենք սքանչելի գրողներ, արտիստներ, երաժշտություն, ամեն ինչ մեզ համար բացվեցին դռները, նաև աշխարհի դռները բացվեցին մեզ համար։ Ես ինքս, լինելով մեծ համագործակցության կողմնակից ամբողջ աշխարհի հետ, առանձնատիորեն կարևորում եմ Հայաստանի հոգևոր մշակութային քաղաքական կապը Ռուսաստանի դաշնության հետ։ Մեծ ապագա է խոստանում այս կապը, և ես այստեղ եմ, որովհետև ես ուզում եմ անկախ տեսնել իմ Արցախը, ապահով տեսնել իմ Արցախը, և ես ասում եմ, ես քո ցավը տանեմ Արցախ, 30 տարի Հայաստանի ապահովությունը պահեցի, հիմա փոխհատուցման ժամանակն է, մենք մեր Արցախի համար ամեն ինչ պետք է անենք։